Վերաբերյալ դեր քաղաքական իշխանությունից հետո, որքան շուտ 2010 հայտարարվեց, որ Հայաստանում աթեստներ են արտադրվելու։ Այդ ժամանակ ռազմական փորձագետներ կային, որ կանխատեսումներ էին անում, որ այն աթեստները անգամ միջազգային շուկա կարող են դուրս գալ, արդյոք դուրս եկավ միջազգային շուկա, թե ոչ, եւ եթե Հայաստանում աթեստներ արտադրվում են, այդ դեպքում ինչ ենք համարելիս 11 միլիոն դոլարի աթեստներ գնելու, ինչի մասին մեկ շաբաթ առաջ Հայաստանում 24 ժամում խաբրամես վեսը հայտարարեց եւ երկրորդ հարցը պարոն Հայրապետյան, քանի որ դուք որոշ ժամանակ աշխատել եք Սփյուռքի հետ, եղել եք Սփյուռքի մեծ նախարարը, օրեր առաջ Սփյուռքից ազգեցիկ գործիչներ հայտարարեցին, որ եկեղեցու կողքին նշեցին, որ կառավարությունը փորձում է վտանգել կապը Սփյուռքի եւ Հայաստանի միջեւ, ինչը չհաջողվել Օսմանյան կոնստիտուցիոնալ պրոկուրորի միությանը, այս հայտարարության վերաբերյալ ձեր դիրքորոշումը ինչպիսին է եւ երկու հարց, շնորհակալություն, ամենայն հարգանքով, ԱԹՍ-ներից գանք, հա, կարծում եմ արդեն իսկ որոշակի հուշում էր իմ կողմից, իմ խոսքի սկզբում, երբ ես սկսեցի իմ զեկույցը այսօրվա, ասելով, որ առաջին անգամ փաստորեն առաջին ռազմարտությունաբերական ընկերությունները ստացել են ռազմական արտադրանք արտահանելու լիցենզիա։ Բնականաբար հաշվի առնելով տեղեկատվության նրբազգաց լինելը եւ գաղտնի բովանդակությունը, ես զերծ մնացի, ապագայում եւս զերծ կմնանք հավելյալ տեղեկատվություն տալուց, բայց օրինակ չի բացառվում, որ ձեր նշած տեսակները եւս նախատեսվեն առաջիկայում տարբեր երկրներ արտահանել։ 25 թվականը այս իմաստով հատկանշական է եւ ըստ էության բացառիկ, որովհետեւ մինչեւ 25 թվականը օբյեկտիվորեն հայկական տեղական ռազմարտությունաբերական ընկերությունները չէին էլ կարող թիրախավորել միջազգային շուկաները, որովհետեւ ինդուստրիան նոր է զարգանում, ընդամենը մի քանի տարվա կյանք ունի եւ բացի այդ մեզ համար, որ նախ եւ առաջնահերթ էր, դա սեփական բանակի զինված ուժերի կարիքների բավարարումն էր ռազմարտությունաբերական ընկերությունների կողմից եռամյա պայմանագրերի առաջին փուլի շրջանակում։ Երբ ռազմարտությունաբերողները կարողացան համապատասխան մի քանիսը, սա չի վերաբերում բոլոր մի քանի տասնյակ ընկերություններին, որոնք իրավապայմանագրային հարաբերություններ ունեն պաշտպանության նախարարության հետ, մի քանիսը, հատկապես առաջատար մի քանի ընկերություն կարողացան իրենց արտադրական հզորությունները մեծացնել, կարողությունները մեծացնել, կատարելով համապատասխան ներդրումներ հենց պետության կողմից ստացած պատվերների միջոցով, որովհետև խոսքը գիտեք միլիարդավոր դրամների հասնող պետպատվերին է վերաբերում, շուրջ 172 միլիարդ դրամի պետական պատվեր է իջեցվել ռազմարտությունաբերական համալիրին 23-25 թվականներին ՀՀ կառավարության կողմից, այդ միջոցների մի մասը կարողացան գրագետ կերպով ուղղել արտադրական եւ մասնագիտական կարողությունների տեխնոլոգիական կարողությունների հզորացմանը, կարողացան նաև մտածել միջազգային շուկաներ դուրս գալու մասին եւ որոշակի կոնտակտներ հաստատել տարբեր երկրների գործընկերների հետ։ Ամեն բան, այսինքն մենք անցնում ենք ոլորտի զարգացման բնականոն ճանապարհ։ Այն ինչ 25-ին էր հնարավոր, բնականաբար հնարավոր չէր 24-ին, առավել ևս 23-ին եւ դրանից առաջ։ 25-ին մի քանի ընկերություն տեսավ այդ հնարավորությունը, կարողացավ գրագետ կերպով բանակցություններ վարել եւ գտնել իր համար շուկաներ։ Բնականաբար շուկաներ, որոնք որ Հայաստանի Հանրապետության համար
քաղաքական, տնտեսական բոլոր հնարավոր ռիսկերը գնահատվել են եւ դրա արդյունքում են այդ թույլտվությունները տրվել։ Թե դրանք դա երբ տեղի կունենա, իհարկե դա բարդ process է, այդ ամբողջը պետք է գերագետ կերպով իրականացվի, իհարկե ՀՀ կառավարությունը աջակցելու է, ինչու, որովհետև դիտարկում է, որ ռազմարտությունաբերությունը իր համար, իր տնտեսության կարևորագույն սեգմենտն է լինելու, հանդիսանալու եւ նաեւ արտահանելի ճյուղերից մեկը։ Ինչ վերաբերում է ԱԹՍ-ներին ավելի կոնկրետ, տեսեք, Shield.ai ընկերության կողմից արտադրված VIBAT տեսակի ԱԹՍ-ները, այդ տեսակի ԱԹՍ-ներ Հայաստանի ռազմարտությունաբերական ընկերությունները չեն արտադրում։ Եթե արտադրեին, բնականաբար հարց չէր էլ ծագի նման տեսակի տեխնոլոգիական նմանատիպ լուծումներով որևէ արտադրանք գնելու, ներմուծելու եւ դրա համար մեկ շահառուն կամ շահագրգռված կողմը նախ եւ առաջ մեր նախարարությունն է, որի մանդատի շրջանակում է խրախուսել հենց տեղական արտադրանքը եւ տեղական արտադրանքի սպառումը կամ դրա պետության կողմից հենց տեղական ռազմարտությունաբերողներին պատվերի իջեցումը։ Սակայն հասկանալի է եւ մենք պետք է adekvat եւ առողջ դատենք, գնահատենք նաեւ մեր սեփական կարողությունները, ընդունելով, որ մենք դեռևս երկար ճանապարհ ունենք իհարկե անցնելու աշխարհում մրցունակ պրոդուկտներ արտադրելու, այո, առանձին լուծումներով շատ եւ շատ հաճախ տարբեր միջազգային գործընկերներ իհարկե իրենց հիացմունքը արտահայտում են, բայց կոնկրետ Shield.ai ընկերության կողմից արտադրված պրոդուկտը աշխարհում լավագույնների ցանկում է եւ մեզ համար այժմ կարևոր մի նոր edge է բացվում հենց Shield.ai ընկերության հետ արդեն ոչ թե պաշտպանության նախարարության, այլ հենց բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության համար հնարավորության սահմանների շրջանակում գիտելիքների փոխանցման, տեխնոլոգիաների փոխանցման շուրջ մեր երկխոսությունը զարգացնելու, ինչպես նաև համատեղ գիտական հետազոտական աշխատանքներ կատարելու կամ ինչու ոչ նաև մշակումներ իրականացնելու։ Սա արդեն տվյալ գործակցության շրջանակում նաև հավելյալ կարողունակություններ Հայաստան ներմուծելու մասին է հենց արտադրության հետազոտության համատեքստում։ Այսինքն այս իմաստով վերահաստատելով եւ ամփոփելով միտքս պիտի ասեմ, որ նման որոշումը, որը կարևորագույն որոշում էր եւ մեր զինված ուժերի համար, ինչպես նաեւ Հայաստան-ԱՄՆ ռազմավարական համագործակցության հենց պաշտպանական ոլորտում այս շրջանակում կարևորագույն ձեռքբերում էր եւ ըստ էության ներքին արտադրությամբ այդ կարիքը համալրել ուղղակի տեխնիկապես հնարավոր չէր։